Ի դեպ, այսօր ապրիլի 18-ին Ազգային ժողովը քննարկում էր ընդդիմության նախագիծը գույքահարկի թանկացումը չեղարկելու մասին։ ՔՊԱ-ականները, սակայն, դեմ էին։ Պարզվեց, նրանք նեղվում են քիչ գումար վճարելուց։ Մինչև այս վերջին փոփոխությունները վճարում է 5000 դրամ գույքահարկ ու ինքը զարմանում է, թե ես ինչի եմ 5000 դրամ վճարում իմ տան համար։ Անկեղծ զարմանում է ձեռբերման օրվանից։ Արսեն Թորոսյանի զարմանքը կիսում էր նաև Սիսակ Գաբրիելյանը և առհասարակ բոլոր ՔՊԱ-ականները լծվել էին գույքահարկի թանկացումը փառաբանելու գործին, դեռ մի բան էլ կարծիք հայտնելով, որ 6 անգամ բարձրացումը քիչ է։ Հատկանշական է, որ այս նույն անձինք չէին զարմանում իրենց վճարած գումարներից մինչ իշխանության գալը և չէին պահանջում որևէ թանկացում։ Հակառակը, դեմ էին դուրս գալիս ցանկացած թանկացման և տույժ տուգանքների, ակցիաներ կազմակերպելով և բարձր բղավելով. «Ժողովուրդ, ձեզ թալանում են, մտել են ձեր գրպանը»։